Իդեպ, այստեղ ուզում եմ զեղում անել տեքստից եւ ասեմ, որ տարակուսանքի տեղիք է տալիս նաեւ այն փաստը, որ 3 Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը չի թույլատրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մի խումբ պատգամավորների մուտքը Արցախ, ինչու է տարակուսանքի տեղիք տալիս, որովհետեւ այդ գործելակերպը հակասում է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության այն դրույթին, որ Լաչինի միջանցքը հենց դրա համար է նախատեսված, որ ապահովի Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կապը։ Եվ ի դեպ ուզում եմ ասեմ, որ միջանցքում որևէ կարգի ստուգման գործառույթ նախատեսված չի, առավել ևս ազգային ժողովի պատգամավորների շարժը արգելելու կամ արգելափակելու, որովհետեւ հենց դա դրա համար է, որ ապահովի կապը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև եւ ասվածին կարող ենք այս նրբությունը նույնպես ավելացնել։